Բարև ձեզ, ես Ռուբենն եմ և այսօր ես կներկայացնեմ բուլյան տեսակի փոփոխականը և բուլյան օպերատորները։ Գոյություն ունի երկու տեսակի բուլյան փոփոխական՝ ճիշտ և սխալ։ Դրանք անգլերենում գրվում են true և false։ Գոյություն ունի երեք տեսակի բուլյան օպերատորներ։ Դրանք են և-ը, որը ներկայացվում է այս նշանով, or-ը, այսինքն կամ, որը ներկայացվում է երկու գծիկով, և ոչ-ը, որը ներկայացվում է բացականչական նշանով։ Որպեսզի հասկանանք նրանց օգտագործման ձևերը, եկեք բերենք օրինակներ։ Եթե վերցնենք ճիշտը, որը true-ն է, և ճիշտ, պատասխանը կստանանք ճիշտ։ Եթե վերցնենք ճիշտ և սխալը, կստանանք պատասխանը սխալ։ Եվ եթե վերցնենք երկու սխալ, պատասխանը նորից կստանանք սխալ։ Երկրորդ տեսակի օպերատորները դա կամ օպերատորն է։ Եթե վերցնենք ճիշտ կամ ճիշտ, կստանանք ճիշտը։ Եթե վերցնենք ճիշտ կամ սխալ, նորից կստանանք ճիշտ։ Եվ եթե վերցնենք սխալ կամ սխալ, կստանանք սխալ։ Եվ վերջին տեսակի օպերատորը դա ոչ օպերատորն է։ Եթե վերցնենք ճիշտը և դնենք բացական նշանը, որը նշանակում է ոչ, մենք կստանանք ոչ ճիշտ, այսինքն սխալ։ Եվ հակառակը, եթե վերցնենք ոչ սխալ, պատասխանը կստացվի ճիշտ։ Ահա այսքանը, սրանք էին բուլյան տեսակի փոփոխականը և բուլյան օպերատորները։